Ջան, բարև բոլորին։ Բարև ձեզ։ Այսօր մենք խաղալու ենք, այս խաղի անունը չեմ հիշում, բայց D և բան, Claire։ Անունը այդպես է։ Այս խաղի իմաստը այն է, որ այսինքն փորես, բաներ հանես, ես այմա Մի քիչ խաղացել ես այմա հել նայեք ինչ եմ հանել։ Ոչ, թանգանց բան է։ Ժողովուրդ ջան, 3.5 միլիոն։ Վայրկյանը այդքան է տալիս։ Ժողովուրդ ջան, տեսաք, եկան այս բանից նայեցին։ Տես ինչքան թույլ։ Ուր։ Ժողովուրդ ջան, մի անգամ ձեզ ամենաթանկը առնենք։ Ստեղ էլի ամենաթանկը կառնենք։ Ամենաթանկ լապատկեն։ Ժողովուրդ ջան, ինձ է թվում, թե մենք այս խաղը անցանք։ Ժողովուրդ ջան, էլ բան չունենք առնելու։ Հա։ Դու обновляю, ինչ ասես բանաց։ Ինձ թվում է երկրորդ level կլինի։ Ժողովուրդ ջան, այստեղ փորում ենք, մեծ էլ բան ենք անում։ Օ, այստեղ լավ բան կա։ Բայց ոնց որ լավ բան է, կամ էլ ուղղակի բուջուր բան է։ Ժողովուրդ ջան, ես լիքը լավ բան է։ Ժողովուրդ ջան, մի վայրկյան էս լավ բան էլ հանենք։ Էսի հաստատ լավ բան է։ 55 կիլոգրամ։ Ժողովուրդ ջան, չկարողացանք հանենք այնքան լավ բաներ։ Կամ էլ ուղղակի բանը չհերիքեց։ Տեղը չհերիքեց։ Ժողովուրդ ջան, այստեղ գնում ենք Ոսկոր։ 1.1 միլիոնով։ 1.1 միլիոնով գնում ենք այստեղ, չգիտեմ ինչ անենք։ Հա։ 1 միլիոն։ 1.8 միլիոն։ Ժողովուրդ ջան, հələ նայեք ինչեր, ինչքան ունենք։ Ժողովուրդ, հիմա էլ չենք կարող գնանք։ Այս բաները չենք կարող դնենք, ես այստեղ լավ բաներ ունեի։ Սպասեք, տնամ այս սրանք կարող վաճառեմ։ Ժողովուրդ ջան, այստեղից հետ են գնում։ Այն երկիրը, բայց այստեղ շատ լավ բաներ կային։ Հեսա։ Մի հատ մեկը հանենք էլի։ Ա, ժողովուրդ, կարանք հանենք։ Օ, այս մեկը արդեն լավ մեծ բան է։ 3, ժողովուրդ, փաստորեն լավ էր բուջուր բաներ։ Նրանց ման են գալի, տնենք ինչ կան։ Օ, ժողովուրդ, այստեղ մեծ բան են գտել։ Ժողովուրդ ջան, էս ինչ մեծ բան էր։ Էս ինչ մեծ քար էր։ Հիմա մենք էլի հետ ենք գնում այնտեղ։ Տեսնենք կարանք հետ գնանք։ Մի հատ սա բանից լվանք։ Հա լավ։ Այստեղ մեկը շատ լավ բաներ կան այստեղ լինի։ Սա փորենք, հետո կգնանք բան կանենք։ Սրանք հանում ենք, всё։ Արդեն գնացինք, լավ, էս մեկն էլ հանենք նոր։ Չորս, ինչքան շատ բաներ կան այստեղ։ Էս մեկն էլ արդեն փոքր բաներ։ Всё, գնացինք մեր հին տեղը։ Շորդ հեսա հասանք մեր տուն, մի հատ ստեղ սաղ բաներս մաքրեմ։ Սով էս մեկը մի հատ դնում ենք, էս մեծը։ Ամենաուժեղ բանն է մերը։ Ամենաուժեղ լվանալու բանը։ Արագ լվում է։ Օ, ժորդ, ոսկի արձան։ Դիլիկ կտա։ Միլիոններ։ Ժորդ, էսի բանը, ոսկի ինչ-որ մարդու արձան է։ Ժորդ, բայց շատ լավ այս բանս լվում։ Ժորդ, ես էլ սաղ ունեմ։ Էդի սաղ չէր, լը ուրիշ տեղ պետք է գնաս մաքրես։ Ժորդ, այդքան էլ շատ չի տալիս իրականում էսի։ 86,000 էս ոսկի արձանը։ Այսի ա շատ լավ տալիս։ Այս 48 կիլոգրամանոց մաքրենք։ Օ, Ժորդ, զուգարան։ Փչացած զուգարան։ Ինչքան է։ Ժորդ ջան, ամոթ է էսի դնեմ բանումս, բայց չէ, բայց պետք է դնեմ, որովհետև էսի էլ է ինձ փող բերում։ Ժորդ, էս սրանք չեմ կարա թափեմ։ Օ, Ժորդ, կռապ։ Ժորդ, էս ինչ հետաքրքիր բաներ են թաքցրել մեր համար։ Ժորդ ջան, սենց որ գնա Ատամի չոփը կհանենք։ Ժորդ ջան, սենց որ գնա Ատամի փայտիկ էլ կհանենք։ Ժորդ, էս պուճուր բաները մի հատ լվանք, դնենք էս սենց մեջ ինչ է։ Ժորդ, տապուճկա։ Կարմիր գույնի տապուճկա։ Ու լավ էլ տալիս է էս կարմիր տապուճկին։ Այս էլ ենք մաքրում։ Ժորդ, տապուճկայի մյուս թայը։ Էս տապուճկիկը մաքրել ենք, էսը, էսանք ենք հիմա մաքրում։ Օ, Ժորդ, բուլինգի համար շարիկ։ Բուլինգի թե բոուլինգի։ Նույն բաներն են էլի։ Թերապես նույն բան չի։ Ա, Ժորդ, էլի կռապ։ Ժորդ, էսենք աշկի զույգ եղբայրներ կամ զույգ քրեր։ Ինչ նման են իրար։ Մնա ինչ եմ անում ապա։ Ինչքան կլինի 16։ 16։ Դու ես գնացել։ Որ ինչ մեծ է։ Ինչ որտեղ գնացել ես։ Ստեղ։ Օրինակ։ Ժորդ, արջուկ, փափուկ արջուկ։ Ու, հեծանի։ Ժորդ, Գագիկը հեծանիվ է գտել։ Ժորդ, եթե շատ լայք հավաքի, Գագիկը այդ հեծանիվը կխաղարկի։ Եթե 10 լայքից ավել հավաքի, կամ լավ, 5, 5, Չէ, 3 լայքից։ Չէ, 5։ 5 լայքից շատ հավաքի, սրա երկրորդ մասը կլինի։ Հոջին խոսը։ Հայերեն եմ խոսում։ Կլինի, չէ, կլինի։ Ժորդ, վեդրո։ Սպիտակ գույնի վեդրո։ Ինչ հեծանիվ եմ ապե բանում։ Լավ, լավ։ Ինչ ա։ Ժորդ, չեմ կարա, էս սրանք ծախեմ։ Հա, հեսա, պրադեց։ Չէ։ Սա 88000։ Գնացինք այստեղ։ Այստեղ բան չկա։ Որ մի հատ լավ բան եմ ուզում գտնեմ, որ հանեմ։ Այստեղ էսի անցել լավ բան է։ Մեծ բան է։ 29 կիլո։ Ստրիրելով լավ բան կլինի, ու հա ժողովուրդ, էլ ինչ լավ բան եմ գտել։ Ժողովուրդ, հենց հիմա վիդեոն ստոպ տվեք և փորձեք գուշակեք, թե ինչ կտա այդ բանից։ Ծերը բան չկա։ Օ, ժողովուրդ, էլ ինչ եմ գտել։ Ծիրերը շատ լավ բաներ էին։ 122 կիլոգրամ։ 122 չէ, 1200 քանի։ Ժողովուրդ, 1000 տոննա 200 քանի կիլոգրամ։ Ժողովուրդ, հասկանում եք ինչ մեծ բան ենք հենց նոր գտել, ուղղակի չկարողացանք հանենք։ Դուք միայն լայքերը մի ալ արեք դրեք, ու սրա երկրորդ մասը դուրս կգա։ Ժողովուրդ, բայց այս ծերին շատ լավ բաներ գտանք։ Կարող է մյուս ծերին էլ այդքան լավ բաներ լինի։ Ժողովուրդ, եթե հավաքեք 50 լայք, ես արդեն Robux-ներ կծախսեմ։ Robux ունեցի։ Ունեմ։ 3։ Չէ, 3 չէ։ Ասես ունեմ 4։ Ես 0 եմ ծախսել։ Ժողովուրդ, հիմա էս մի ծերերն ենք ման գալիս։ Արդեն գտել ենք մի բան։ Ժողովուրդ, բայց էս ծերերին շատ լավ բաներ են լինում։ Չգիտեմ, թե էս մի ծերին այդքան էլ լավ բաներ չկային։ Բայց Ասում եմ, շաբաթը ասում եմ, այս խաղը վիդեո անենք, ինքը ասում է չէ։ Որտեղ մեզ ժամանակ չկար։ Բայց վերջը արեցինք ու տեսանք, որ ահա որ լավ խաղ է։ Ժողովուրդ ջան, իսկապես շատ զբաղված էինք։ Դրա համար չէինք։ Ահա որ զբաղված էինք։ Դե հեսա դասերից սկսում են։ Բոլորից հավաքցնում էինք։ Ովքեր որ սիրում են դպրոցը, շնորհավորում ենք, բայց մեծամասնության համար ցավացում։ Ինչ գիտես, կարող է քո բոլոր պատպիսիկները սիրում են։ Արա, ասենք աշխարհի կեսի, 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 կեսն ա սիրում դպրոցը։ Օ, ժողովուրդ, էլ մենք ինչ մեծ բան ենք անում։ Ժողովուրդ, մի հատ գնում ենք էս սրանք սաղ մաքրենք։ Ժողովուրդ, մանավանդ էս 52 կիլոն։ Այդտեղ նոր ստենում։ Այդտեղ էի ասում, պետք է այդտեղ խառնենք։ Արագ, արագ սոսնա։ Ժողովուրդ, էլի է արձան։ Կամ նույն ինձը, կամ էլ էս մեկը ուղղակի ուրիշ ձև է սարքած։ Ժողովուրդ ջան, կոմենտներում գրեք դուք էս Ժողովուրդ ջան, 51 կիլո։ Օր գիտի, ես քանի դրա։ Ժողովուրդ ջան, կոմենտներում գրեք, թե դուք էս խաղի մեջ ինչքան եք։ Կամ вообще էս խաղը խաղացել եք։ Ժողովուրդ, էլի զուգարան։ Զուգարանը մերն է, զուգարան։ Ժողովուրդ, բայց գոնե նորմալ զուգարան տա, խի՞ ա, զուգարանները այսինքն կեղտոտ ու փչացած։ Օ, էս մեծն էլ կբացենք։ Որպես սիրունություն, էլի։ Լինի։ Ժողովուրդ, էլի զուգարան։ Ժողովուրդ, իրեք հատ զուգարան արդեն ունենք, չգիտեմ ինչի սա պետք։ Չգիտես։ Զուգարանը ինչ են անում։ Գիտես ո՞վ է։ Չէ, լուրջ։ Դու այդքան անգրագետ ես։ Ժողովուրդ, էլի զուգարան։ Ժողովուրդ, ժողովուրդ, էսով էս հետաքրքիրը, որ եկել է ծովի տակ զուգարանը թաքցնում։ Բադիկ։ Ժողովուրդ, բայց էս բադիկը շատ լավն է։ Եկեք էս բադիկին անուն դնենք։ Գնաց, 8 կա։ Օ, Որոշեցի անունը, 8 կա։ Եվ Քլե գնանք։ 10 կիլոգրամ։ Քլե, օ, ժողովուրդ, կռաբիկ։ Քլե էս կռաբին անուն դնենք։ Կռաբ։ Ստյոպ։ Ստյոպիկ։ Ժիրո։ Իվան։ Ժողովուրդ, որոշված է, էս անունը դնում ենք Ժիրո Իվան։ Չէ, Ժիրո, Իվան։ Ժիրո Իվան։ Էս կռաբի անունը էս է։ Տենց է։ Ժողովուրդ, էլի աշկից չուստ ենք անում։ Եվ, չէ, լավ, սապուկ էր։ Ժողովուրդ, ասենք, իս տակ եղանակնով ա գժվի, սապուկ ա գնում։ Էն է բերեն ծովում պլան։ Ժողովուրդ, էս մեկը տապոչկա է։ Օ, ժողովուրդ, նայեք էլ ինչ ա։ Նավակ։ Շինարարական նավակ։ Շինարարական Օ, ժողովուրդ, այստեղ բան ունենք անելու մեծ։ Շատ, շատ մեծ։ Անենց մեծ, որ ընդհանրապես մեծ չի։ Օ, ջոկ մեկ։ Հասկանում եք դուք։ 10 կիլո։ Այս ինչ քիչ է։ Օր կարմիր։ Կարմիր եմ անում։ Ամա ես չէ, այս է կարմիր։ Չէ, չէ, չէ։ Բախտի վրա բախտ է գցում։ Սրանց Ժողովուրդ, գնացինք էս հաջորդ մի, օ, ոնց։ Ժողովուրդ, չենք կարա էսի թողենք։ Էսի մի էլ ենք մի հատ ծախում։ Սա գնացինք։ Գնացինք և ախաչուկ։ Օ, 32 միլիոն։ Օ, ժողովուրդ։ Գնացինք այնտեղ ման գալու։ Այստեղ շատ-շատ լավ բաներ կլինի։ Ի վերջո 4x է։ Ինչը։ Այստեղը։ Այսինքն։ Այստեղը 4x է, էլի։ Ժողովուրդ, օ, ժողովուրդ, ոսկե եմ գտել։ Աչի, դեղին եմ գտել։ Այս լավ է, մեծ է։ Լեգենդար։ Ուրո, ռեկի միլիոններ։ 67։ Ահա, ժողովուրդ, 6-7 կիլոգրամ։ Ուրո տրուպը։ Օ, ժողովուրդ, մանուշակագույն։ Էպիկ, էլի։ Սնդուկ։ Նայ, սնդուկ ապը։ Լավ, բաց։ Ապը չեմ կարող բացեմ։ Արա, բել սնդուկի իմաստը որ չես կարող բացես։ Սենց են էլի։ Ժողովուրդ ջան, դուք տեսել եք սիրունության համար սնդուկ։ Գալիս։ Օ, ժողովուրդ, իմ տակտիկեն աշխատեց։ Ուրո, նայ, թագ։ Ժողովուրդ, Գագիկը թագեր է հանում այնտեղ։ Օ, ժողովուրդ, 93 կիլո։ Արա, ես տեղ մի հատ տրուբա ունեմ, արա 110 կիլո է։ Օ, շուրջ միֆիկ։ Հա, կարմիր։ Հայրը միֆիկ։ Շուրջ չեմ կարող հանել։ Սա դժվար է։ Միֆիկ։ Գա օգնի հանենք էլ էսի։ Ես քեզ պետք է օգնեմ։ Բան։ Ժորժ ջան, մոտենում է վերջին րոպեները այս վիդեոյի։ Որ։ Օհո, էլի։ Ժորժ, էս միֆիկը հանենք ու վերջացնենք։ Հոп, էլ չէ, մի քիչ է։ Չէ։ Հա, 2 րոպե։ Արի 2 րոպե ինչ անելու։ Ժորժ, չի ելնում, չի ելնում այս կարմիրը։ Մատերդ, արա, հանիր, հանիր, հանել ես, հանել ես։ Ժորժ ջան, 16 կիլոյի համար այսքան տանջվեցինք։ Արա գնաց աղքի, արա կարող է միլիարդներ տա։ Այսքան տանջում եմ, որ item ծախեմ։ Հա։ Օ, давай, давай, золотой։ Որ մենք, давай։ Ժորժ, էս մեր տակտիկը կանցնենք։ Արա 225 կիլոգրամ էր արա։ Ժորժ, էսի լավ էլ Այ արա, էս պետք է փորձեմ։ դժվար է հելնում։ Ժորժ, գնացինք։ Հա, Ժորժ, տեսել եք, որ մենք բուրգերում ենք։ Թագ, արա թագ։ Ապե, այս բուրգի դուռը բացեմ։ Հա? Արա բաց։ Ժորժ ջան, հավաքեք 2 լայք և ես Հա, լավ, Ժորժ, 5 լայք։ 5 լայք հավաքում ենք, երկրորդ մաս ենք անում։ 5 լայք։ 5 լայք։ Հաստատ էսի 20 պրոսմոտրից շատ է ունենալու, էդի 5 լայք։ Հաստատ։ 5 լայք։ Դրանք մի օրում քանի պրոսմոտր Ժորժ, են կարմիրն ենք մաքրում։ Եվ տենանք ինչ կլինի։ Ժորժ, չի մաքրվում։ Օ, Ժորժ, ելեք ինչ ա։ Ժորժ, էլ ինչ թանկանոց բան են Արա գտել։ հալմա։ Ապա ես առանց վիդեոյի ես կարող մտնեմ խաղամ։ Չէ։ Widget, my widget, my widget։ Օ, Ժորժ, Մաքսա ֆարանա։ Ժորժ, վարկյանը 609 հազար։ Արա դու դրանց այլ ավելի թանկանոց ունես։ Ժորժ, բայց էսի շատ լավն է։ Չենք եթում ապա, չենք պրծնում ապա։ Ժորժ ջան, էս էլ մաքրենք ու վերջացնենք այսօրվա վիդեոն։ Օ, Ժորժ, մարդ։ Ա, չէ, վայ։ Ժորժ, իմացա, Ասրանց ես մարդ է։ ունեմ։ 3 հատ դրանց։ Ժորժ, յակր, էսի, ով որ չգիտի, ասեմ, ասեմ պոեզդները, նավերը, որ այսինքն քշում են, է դրանով են իրենց կանգնացնում։ Ժորժ, տրուբա։ Հələ, հա, դրանց ես երկու հատ ունեմ։ Հələ սպասեք, տնենք, նենց բան կա, անենք, անենք, որ գագիկը չունի։ Էս արձանց ունես ոսկի։ Չէ։ Որ երկու հատ կարմիր իրար հետևից։ Ժորժ, գագիկը կարմիր է հանում և չի կարողանում հանել։ Արա, էն մյուս կարմիրը գնաց։ Քանի կարմիր է, Ժորժ։ Երկու հատ։ Չէ, դեմ չէ ասում, քանի կիլո էր։ Այս ինչ մնա։ Այնտեղ գրում էր։ Հա, չկարդաց։ Ժորժ ջան, մի հատ գնանք կարմիր վերջնական գտնենք ու արդեն հաջողություն։ Սարոնց հաջող տալու օրս էիթում։ Դենակ ինչ է։ դժվար է ապա։ Վաու։ Ժորժ ջան, գնում ենք ծախենք, մի հատիկ էլ եթանք այնտեղ այն դուռը բացենք։ Սև գնացինք։ Ուր։ Ժորժ ջան, գնում ենք բուրգերը։ Ապա բուրգերը։ Ապա այդ բուրգերը որ մեկն է։ Բուրգեր։ Այլի բուրգեր։ Բուրգ։ Հա, ես ուժ բան ասեմ, բուրգեր։ Հա, բուրգ։ Հա, էլի բուրգ։ Բուրգեր։ Ժորժ ջան, 25 level է պետք, որ այս դուռը բացենք, հիմա մենք գնում ենք այստեղ։ Դե չէ, իմ ամենասիրած բուրգերը եգիպտական բուրգերն է։ Ապա լուրջ եմ ասում, չես հավատում։ Ուզում ես ապացուցեմ։ Օպա։ Ժորտ դեղ են։ Legend։ Ժորտ, այս ինչ դժվար է, հելնա։ Օրա 6 7։ Ժորտ 56 կիլո։ Պուճուրա։ Պուճուրա, պուճուրա։ Ժորտ, բայց հետաքրքիր է նա, որ այս պերսոնաժը ոնց է այդքան հանում։ Հա, չէ, իրա քաշեց։ Խոսքի 600 քանի կիլո։ 700 քանի կիլո։ Կամ են 1 տոննան։ 1 տոննա 200 քանի կիլոգրամ։ Դե չի կարողացել հանի։ Օ, Ժորտ legend։ Էս էլ ենք հան։ Օ, Ժորտ էլ ինչ մեծ է։ Պուճուրա, պուճուր։ Պուճուրա, պուճուր։ Ինչ պուճուր է։ Ապա բայց ես առանց քեզ չխաղամ էլի։ Երբ քեզ գամ հասնեմ։ Օ, Ժորտ 229 level-ը ուր կիլոգրամով լեգենդար։ 220? 29։ Որով։ Պուճուրա, պուճ, կարմիր։ Այն էլ ինչ ձևի կարմիր է։ Գեորգ, օգնի հանենք։ Օգնի հանենք, սխալ։ Օգնում եմ։ Քանի Ժորտ կիլոգրամ է։ Օ, Ժորտ էլի կարմիր։ Քանի տրիլիոն կիլոգրամ է։ Ժորտ էլի չկարծա հանում 44։ Դա գիտի լավ է կարմիրի համար։ Գիտեմ։ Պուճուրա, պուճուր։ Պուճուրա, պուճուր։ Ադխիա հանում էսի։ Արա գիտես ոսկու բան գինը ուրա հել է։ Ուրա հել է։ Ուրա հել է։ Ժորժ ջան, լավ, հələ սպասեք մի հատ եթանք այստեղից Ապա դու չէիր պրծնում իձ։ Դաժե հաջող էի։ Ժորժ ջան, այս վերջ, այս երկու բաները լվանք ու արդեն հաջողություն։ Հանդիպենք։ Չգիտեմ։ Ժորժ լեգենդար լվում ենք եւ ինչ է տալիս։ Ինչ որ կանաչ բան է լվում ենք։ Օ, Ժորժ, պալմա։ Այն պալմայի վերևի տերևները։ Ծառ։ Ժորժ, Սովա ծառ բերես Ժորժ տնկել։ ծառը տվել մեզ։ Սովա ծառ բերես տնկել, հետո բան կորել։ Բուրգերի տակն է։ Ժորժ նայ, Բուրգերի տակն է։ բուրգերի կողը։ Ոնց է բուրգերի կողը։ Ժորժ Այսքանը ոնց է Ժիրո կարողանալ։ Իվանին հիշում եք։ Ժիրո Իվան։ Ժորժ պալմա։ Всё, կոկոսի ծառը։ Ինչքան է տալի։ Չնայեցի։ Նայ, նայել ինչի համար, նայելու համար։ Ժորժ ջան, այսօրվա համար պատրաստել է այսքանը։ Կանդի Լավ, արդեն Ժորժ ջան, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը։ Կհանդիպենք, չգիտեմ երբ։ Երբ որ 10 լայքը հավաքեք, ստես։